Շնորհակալություն։ Սիրելի արինակիցներ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացում կատարելու մասին և պետական կենսաթոշակների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին ՀՀ օրենքների նախագծերի փաթեթի ընդունման իրավական հիմնավորումը։ Օրենքների նախագծի փաթեթի ընդունումը պայմանավորված է ՀՀ զինված ուժերի որոշակի զորամասերում պայմանագրային զինվորական ծառայության գրավչությունն ու շահագրգռվածությունը բարձրացնելու նպատակով զինվորական կենսաթոշակ ստացող նախկին զինծառայողների համար այդ զորամասերում պայմանագրային զինվորական ծառայության անցնելու դեպքում նշանակված զինվորական կենսաթոշակի իրավունքը չդադարեցնելու անհրաժեշտությամբ։ Ներկայումս պետական կենսաթոշակների մասին օրենքի 41-րդ հոդվածի առաջին մասի 5-րդ կետի պահանջների համաձայն կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարեցվում է, սույն օրենքով զինվորական կենսաթոշակ նշանակելուց հետո համապատասխան մարմիններում զինվորական ծառայության անցնելու, բացառությամբ զորահավաքային զինվորական ծառայության ներգրավելու կամ վարժական հավաքի կանչվելու դեպքերի, ինչպես նաև քրեական ծառայողի, դատական ակտերի հարկադիր կատարողի, դատախազի, քնչական կոմիտեի ծառայողի, հակակոր Հրապարակչական կոմիտեի ծառայողի կամ դատավորի պաշտոնի նշանակվելու դեպքում։ Զինված ուժերի համալրման գործընթացում մարտական խնդիրներ կատարող զորամասերը զինվորական ծառայության ուղի և համապատասխան անհրաժեշտ մասնագիտական ունակություններ ունեցող, սակայն զինվորական ծառայությունից զորացրված և երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստացող անձանցով համալրելու գրավչությունն ապահովելու նկատառումներից ելնելով անհրաժեշտություն է առաջացել նրան նման զորամասերում կրկին պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու ցանկություն ներկայացնելու դեպքում այդ անձանց պայմանագրային զինվորական ծառայության ընդունելիս իրավունք վերապահել, պահպանել երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքը այդ զորամասերի ցանկը սահմանելով ՀՀ պաշտպանության նախարարի համանով, կանոնակարգելով նաև ծառայության նշանակման պայմանները, բացի այդ օրենքի 41-րդ հոդվածի առաջին մասին 5-րդ կետում սահմանված իրավունքի շրջանակներում օրենքի 38-րդ հոդվածը կարգավորումներ չի նախատեսում զորահավաքային զինվորական ծառայություն կամ վարժական հավաք անցած անձանց, տվյալ պարագայում նաև ՀՀ պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում պայմանագրային զինվորական ծառայություն անցած և զորացրված անձանց զինվորական կենսաթոշակի վերահաշմարկման կարգի և պայմանների վերաբերյալ, որի կապակցությամբ անհրաժեշտություն է առաջացել կարգավորումը նաև այդ հարցը։ Առաջարկվող գործընթացի շրջանակներում անհրաժեշտություն է առաջացել նաև համապատասխան դեպքում պայմանագրային զինվորական ծառայության ներգրավելիս կարգավորել ծառայության իրականացման պայմանները, որի հիման վրա զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում առաջարկում են նախատեսել, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում պայմանագրային զինվորական ծառայություն անցնելու պարագայում երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքը զինծառայողի համար պահպանում է ոչ ավելի, քան փոխգնդապետ կոչումային դասակարգմամբ զինվորական պաշտոնի նշանակվելու դեպքում։ Իսկ նույն կամ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով սահմանված այլ զորամասերում փոխգնդապետ կոչումային դասակարգումից բարձր կոչումային դասակարգմամբ զինվորական պաշտոնի նշանակվելու կամ Պաշտպանության նախարարի հրամանով չնախատեսված այլ զորամասում ծառայության նշանակվելու կամ զինծառայողին կադրերի տրամադրության տակ թողնելու դեպքում երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքը դադարում է։ Նման կարգավորման նպատակն է առաջին հերթին ապահովել միջին և ցածր օղակների զինվորական պաշտոնների համալրման գործընթացը։ Այսպիսով, օրենքների նախագծի փաթեթների համաձայն նախատեսվում է նշանակված զինվորական կենսաթոշակը չդադարելու իրավունք սահմանել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով սահմանված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական խնդիրներ իրականացնող որոշակի զորամասերում պայմանագրային զինվորական ծառայության ընդունված զինծառայողների համար և սահմանել այդպիսի զորամասում այն պաշտոնների նշանակման պայմանները, որոնց դեպքում պահպանվում է երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակ ստանալու իրավունքը։ Ներառյալ այդ իրավունքի դադարեցման դեպքերը, ինչպես նաև հստակեցնել զորահավաքային զինվորական ծառայությունից կամ պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում պայմանագրային զինվորական ծառայությունից կամ վարժական հավաքից արձակվելուց հետո զինվորական կենսաթոշակի վերահաշվարկման կարգը և պայմանները, վերահաշվարկ կատարելու համար դիմելու ժամկետները։ Օրենքի նախագծի ընդունումը պետական բյուջեում լրացուցիչ ֆինանսական միջոցների անհրաժեշտություն չի հանգեցնում, օրենքի նախագծի փաթեթի ներկայացումը կապված չէ ռազմավարական փաստաթղթերի հետ։
Արգելի գործընկերներ, պետք է ասեմ, որ սույն օրենքի նախագիծը քննարկվել է Հայաստան Հանրապետության կառավարության պետաիրավական նախարարական կոմիտեում, ստացել է դրական եզրակացություն, աշխատանքային քննարկումներ են ունեցել նաև մեր ընդդիմադիր գործընկերների հետ եւ ընդդիմադիր գործընկերները նույնպես դրական են վերաբերվել այս օրինագծին, հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն եւ խնդրում եմ կողմ քվեարկել այս նախագծին։